Բարություն։ Ձեզ հետ կրկին ես եմ։ Եկեք այսօր խոսենք փափուկ հեսվածքների վնասվածքների մասին։ Փափուկ հեսվածքի վնասվածքները, որը հայտնի է որպես Կրաշ սինդրոմ, երկարատև ճմլման կամ ճնշման համախտանիշ, վնասվածքային տոքսիկոս կամ ազատման համախտանիշ։ Սովորաբար առաջանում է երկրաշարժերի եւ փլուզումների ժամանակ։ Մահացությունը կազմում է 30%, իսկ լյարդային եւ երիկամային անբավարարության ժամանակ հասնում է մինչև 70%։ Կրաշ սինդրոմը զարգանում է, երբ մարմնի որևէ հատված 1 ժամից ավել մնում է ճնշման ազդեցության տակ, որևէ ծանր իրով կամ առարկայով։ Ինչ անել կրաշ սինդրոմի ժամանակ։ Առաջին հերթին հարկավոր է ապահովել տուժածի շնչառությունը։ Քանի որ երկրաշարժերի եւ փլուզումների ժամանակ շատ հնարավոր է հողը եւ փոշին լցվեն բերանի խորոջ եւ խցամի վերի շնչուղիները։ Երկրորդ ծանր իրը կամ առարկան տուժածի վրայից բարձրացնելուց առաջ հարկավոր է տեղադրել ճնշող լարան, ժգուտ։ Իսկ եթե չունենք ժգուտ, կարող ենք օգտագործել վսկապ կամ մեծ թաշկինակ եւ նմանատիպ այլ միջոցներ։ Հարկավոր է լարանը տեղադրել վնասված մակերեսին մոտ։ Վերին վերջույթի դեպքում լարանը տեղադրվում է արմունկից վեր բասկի վրա։ Ստորի վերջույթի դեպքում ծնկից վեր ազդրի վրա։ Հարկավոր է լարանը ձգել այնքան, որպեսզի անոթազարկը չշոշափվի։ Այսինքն տվյալ շրջանում դաթարի արյան շրջանառությունը, որպեսզի տոքսիկ նյութերը չթափանցեն ողջ օրգանիզմ։ Հապացելու դեպքում դրանք հանգեցնում են երիկամային անբավարարության եւ օրգանիզմի թունավորման։ Լարանը տեղադրելուց հետո հարկավոր է բաց վնասվածքները փակել մաքուր կտորով կամ վիրակապով։ Տուժածի մարմնի վրա տեղադրել սառցե պարկեր կամ սառը թրջոցներ։ Հիվանդին տալ շատ հեղուկներ։ Այնուտով շտապ տեղափոխել հիվանդանոց կամ զանգել շտապօգնություն։ Հարկավոր է հիվանդին տեղափոխել այնպիսի հիվանդանոց, որտեղ առկա է արհեստական երիկամ կոչվող սարք։ Տիրապետեք առաջի բուժօգնության կանոններին, քանի որ դուք կարող եք լինել միակ մարդը, ով կարող է փրկել ուժացի կյանքը։